Նիկոլ Փաշինյանից եք վարակվել։ Ինչ խոսում եք, վերջում գալիս հասնում եք ուտելու։ Բայց դա այդ թեմա է։ Սիրելի հայրենակիցներ, իրականում իշխող ուժը ներկայացնում է, արդարադատության նախարարության ներկայացնում է մի հատ փոքր վրիպակ էր։ Այդ մի հատ փոքր վրիպակը ընտրություններից 2 ամիս առաջ դարձել է հարց, հայոց հարց։ Այս մոտավորապես նման է նրան, որ վազքի առաջնությանը վազք ուղում մեկ էլ ժյուրին որոշի, որ չէ, կանոնակարգը փոխում ենք, կանգնեք ու օրինակ ճաղատները չեն կարող վազել, մենակ կարող են մազ ունեցողները վազել։ Սիրելի հայրենակիցներ, ընտրություններից 2 ամիս առաջ իշխող ուժը վրիպակ անվան տակ փոխում է խաղի կանոնները եւ այս տրամաբանությամբ ցած հանգիստ կարող են փոխել առաջինից երկրորդ ընթերցման, օրինակ առաջարկում են փոխել, որ ընտրություններին թեկնածու չեն կարող լինել մարդիկ, որոնք կրում են Գեղամ անունը, օրինակ։